Սիրելի իղբարներ եւ քույրեր, ողջունում եմ բոլորիդ մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Այս ամբողջ շաբաթվա մեջ մենք պիտի խոսենք այս ուրախ լուրի մասին, մեր Տիրոջ եւ Փրկչի հաղթական հարության մասին։ Առաջի Կորինթացիների 15-րդ գլխի 55 համարը ասում է. «Ով մահ, ուր է քո խայթոցը, գերիզման, ուր է քո հաղթությունը»։ Փառք Աստծուն, այս քանչերի իրադարձության համար, որ տեղի ունեցավ 2000 տարի առաջ, Տեր Հիսուս Քրիստոս ոչ միայն մեռավ մեզ համար, այլ նաև 3-րդ օրը հարություն առավ։ Սա է քրիստոնյական հավատքի կենտրոնը եւ հաղթությունը։ Շատ կրոններ հիմնվեցին երկրի վրա, շատ հիմնադիրներ եղան, բայց բոլորի գերեզմանները այսօր կան եւ այդ հիմնադիրները բոլորը պարկած են այսօր իրենց գերեզմանների մեջ։ Միայն Տիրոջ գերեզմանն է, որ դատարկ է։ Հիսուս Քրիստոսի գերեզմանը նույնպես կա, բայց այն դատարկ է։ Եվ հաղթություն է կատարվել մահի վրա։ Ով մահ, ուր է քո խայթոցը։ Ով գերեզման, ուր է քո հաղթությունը։ Տեր Հիսուս Քրիստոս հաղթություն տվեց։ 57 համարը ասում է. «Բայց շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով»։ Հաղթություն ունենք միայն Տիրոջ հարության միջոցով։ Այսօր մարդու մարդկանց երազանքն է երկար ապրել երկրի վրա։ Մարդը երազում է չմահանալ, միայն դա հնարավոր է Քրիստոսի միջոցով։ Միայն Քրիստոս է տալիս իմ և քո հոգուն ոչ միայն մեղքերի թողություն, այլ հավիտենական կյանք երկնքում իր սուրբ ներկայության մեջ։ Տեր Հիսուս Քրիստոս իր մահով եւ հարությունով հաղթեց մահին, հաղթեց մեղքին, հաղթեց դժոխքին, որի համար փառք իրեն հավիտյանս հավիտենից։ Ամեն։